Հարվածը պատրաստվում է իրացնել նույն ինքը Միհրան Մանասյանը. Տեսնենք ինչով կավարտվի այս մենամարտը, իսկ դուք տեսնում եք կրկնապատկերը 11 մետրանոց իրոք կար, եւ այստեղ մրցավարը միանգամայն իրավացի էր. Մանասյան եւ Ֆիշյան, Ֆիշյանը հետ է մղում, բայց երկրորդ փորձից Մանասյանը գրավում է դարպասը 1-0. 1-0 խաղի ավարտին բավականին քիչ ժամանակ է մնացել. 13 րոպե. Եսի նկատի ունեմ հիմնական ժամանակը, հիմա մենք տեսնում ենք կրկնապատկերը, իսկ դրանից առաջ ցույց տվեցին Հալաշկերտի պահեստայինների նստարանը եւ ոգևորություն էր այնտեղ տիրում. Հովանիսյանը գնդակը ուղարկում է Միկայի կիսադաշտը. Վտանգավոր դրություն է Միկայի դարպասի մոտ եւ 2-0. Ով կարող է ընդհատել, որ Ալաշկերտը Միկայի հետ խաղում նրա դաշտում կարող է հաղթանակ տանել եւ այն էլ 2-0 հաշվով։ Գոլի հեղինակն է Արամ Հովսեփյանը, երիտասարդ ֆուտբոլիստը, որը բավականին հաջող հանդիպում անցկացրեց։